Արցախի խնդիրը, որի շնորհիվ ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունը, վերստեղծվեց, ազգային ազատագրական շարժումը սկսվեց եւ սովետական միության փլուզումը սկսվեց Արցախյան շարժումից։ Եվ հիմա դա հայտարարվեց Փաշինյանի կողմից fake թեմա, fake test, ինչ որ մի տենց բան։ Արցախի թեման fake թեմա է։ Տաբու է դրված այդ թեմայի վրա իրականում։ Տաբու է դրված բազմահազարանոց փախստականների, նրանց իրավունքների, նրանց պաշտպանելու միջազգայնացիաներում միջալից անգամ մի պարզ օրինակ, որ հասկանալի լինի որքանով է սա մեծ հիմարություն։ Հիշում եք իհարկե, որ ռուս-վրացական պատերազմից հետո Աբխազիայից բազմաթիվ մի քանի տասնյակ հազար վրացի փախստականներ առաջացան։ Սաակաշվիլին էր այդ ժամանակ նախագահ եւ հաշված ամիսների ընթացքում միավորված կազմակերպության, միավորված ազգերի կազմակերպության փախստականների կոմիտեի գումարներով քաղաքներ ստեղծվեցին, կոկիկ տներ կառուցվեցին։ Հայաստանը երբեք չդիմեց 150,000 դա քանի տոկոս է կազմում մեր բնակչության։ Հագին, եթե հաշվենք ընտանիքներով, ամեն ինչով իրենց ազգականներով, բայց համաշխարհային ատյաններին չէր դիմել Փաշինյանը պաշտպանության համար։ Անգամ մի փոքր դիտարկում անեմ, ձեզ ընդհատեմ, որ առաջին նախագահն էլ չդիմեց եւ չարեց, չնայած այն ժամանակ մենք եւս հսկայական փաստականների հոսք ունեինք Ադրբեջանում։ Այո, բայց այն ժամանակ դա Արցախից չէր, դա Հայաստանի եւ Ադրբեջանի փաստորեն պոպուլյացիոն դեմոգրաֆիկ փոփոխությունն էր։ Եվ մենք հաղթեցինք պատերազմում։ Ահա ինչու ինչ որ հասկանալ դա հնարավոր էր։ Եվ այնուամենայնիվ վերադառնանք այդ պաշտպանական շերտերին։ Արցախը դա մեր հաղթանակն էր, դա մեր երկրորդ սարդարապատն էր։ Դրանից հետո հայ լինելը Սփյուռքում դա պատիվ էր։ Հանկարծ Արգենտինայից, Բրազիլիայից, Սինգապուրից ինչ որ հայկական համայնքներ էին ծլում։ Մենք հասկացանք, որ մենք իրականում շատ ենք խապրեց հայ։ Այո, իհարկե։ Եվ այդ զարթոնքը պետք էր կտրել, ուստի եկեղեցուց բացի Սփյուռքի եւ Հայաստանի կապն է փաստորեն հիմա անջատվում հետևողականորեն, երբ որ վարչապետը գնում եւ Գերմանիայում հայտարարում է ես ու բոլոր հայերի վարչապետը չեմ, գիտեք, տեխնիկապես իհարկե չեք, բայց Հայաստանը, ինչպես եւ Իսրայելը, դա փախստական դարձած ազգ է։ Մենք լավ կյանքից չէ որ 90 կամ 80% հայերի դրսում ենք հիմա։ Եվ ահա ինչու Իսրայելը համարում է իրեն բոլոր հրեաների հայրենիքը, ինչպես կարելի է վարչապետի մակարդակով հայտարարել նման բան։ Սա էլ էր մի պաշտպանիչ շերտ, որը նույնպես անջատվեց։ Ցեղասպանության վերաբերյալ խայտառակ պահվածքը արդեն երկրորդ բարձրաստիճան ամերիկյան պատվիրակություն է այցելում Երևան, դա սկզբից փոխպետքարտուղարն էր, Տիկին Հուքերը, հետո Պենտագոնի մի քանի բարձրաստիճան սպաներ եւ նրանք ըստ ավանդույթի ծաղկեպսակ են տանում ծիծեռնակաբերդ, հուշահամալիր, հարգելով հայ ազգի նահատակությունը առաջին համաշխարհային պատերազմում, որտեղ ցեղասպանությունը առաջին համաշխարհային պատերազմի նահատակություն էր։ Եվ արդեն երկրորդ անգամ ցուցադրաբար հայկական իշխանությունները չեն միանում դրան։ Եվ միակ հայը այնտեղ, որ ներկա է, դա ցեղասպանության տուն-թանգարանի տնօրենուհին է։ Այսինքն դա էլ է հարվածի տակ։ Հարվածի տակ է հանկարծ ընկնում Մեսրոբ Մաշտոցը, որ անհայտանում է դասագրքերից եւ հայտնվում է ինչ-որ հեռախոսային application-ի մեջ, այսինքն առաջի դասարանցին պետք է սմարթֆոն ունենա եւ 27-րդ էջում, ինչպես բացատրում էր նախարարը, բան անի, որոշ երկրներում մինչև 16 տարեկան, օրինակ Ավստրալիայում երեխաները ընդհանրապես չեն թույլ տալիս հատկապես դպրոցում դրանից օգտվել։ Անջատվում է նաեւ այդ շերտը, այսինքն մենք բերվում ենք ռուս-թուրք-ադրբեջանական այդ թակարդի մեջ եւ այդ անասնակերը, բենզինը, որով ապականում են, պղծում են
ժողովրդին, դա քաղաքականություն է, դա ծրագիր է, հայտարարել, որ ազգային գաղափարախոսությունը փուչիկ է, ինչպես ասում է, մշակույթի եւ կրթության նախարարը, որ Գարեգին Նժդեհը ֆաշիստ է, որ ասում է նույնպես գործող նախարարը, ես հիմա չեմ ուզում այդ կոլեկցիան շարունակել, հասկանալի է, սա քաղաքականություն է, սա գաղափարական դիվերսիա է հայ ժողովրդի դեմ եւ դա է այսպես կոչված իրական Հայաստանը, որի մասին երազում են փախստականների Եռաբլուրի երկրում տժժացող նախկին երիտասարդները, որոնք պատկանում են այդ մութ ու ցուրտ տարիների ծնված սերնդին եւ չունեն ոչ մի բարոյական, ոչ մի գաղափարական, քաղաքակրթական սահման։ Սիրիան եւ Իրաքը այդ երկրների լավագույն օրինակներն են, մեզ համար հասկանալի։ Սիրիան եւ Իրաքը դուք նշեցիք ինքներդ, որ այն ազգը չի այդ պետության ապրողը եւ ինչ որտեղ կարելի է հասկանալ այդ խզումը պատմական, բայց Հայաստանում ապրում են նույն մարդիկ, ինչ որ ապրել են 1000, 2000, 3000, 5000 տարի առաջ։ Դուք դա հենց ասացիք, բանն է, որ մեզ փորձում են վերածել այն ազգի, որը կապ չունի պատմական Հայաստանի հետ։ Մեզ հենց դա են անում, մեզ վերածում են այդ հոտի, ես անգամ գիտեք ոչխարների հոտի համեմատությունը չեմ անի, որտեղ երբ որ ոչխարներին մորթում են, ոչխարները կոնա մկմկում են, իսկ մենք դարձել ենք խոտ, որին ոչխարները ուտում են, եւ խոտը լուռ է, մենք լուռ ենք, մեզ փորձում են դարձնել ոչ թե ոչխարների հոտ, մեզ փորձում են խոտ դարձնել, որին կերան ոչխարները, եւ մենք դրա դեմ ենք հիմա, մենք չենք, սա տեսակի պայքար է, մեր տեսակը եւ նրանց տեսակը, ցավոք սրտի նրանց ձեռքում է հիմա իշխանությունը, տեղեկատվական, ադմինիստրատիվ, ոստիկանական, բայց մենք պետք է դիմադրենք դրան, այդ դիմադրությունը նախ եւ առաջ ընտրություններով պետք է արտահայտվի։ Մեր թիրախը իհարկե այն աղանդը չէ, որը կիսում է ԿՊ-ի արժեքային համակարգը կամ դրա բացակայությունը։ Դրանք կան բոլոր երկրներում, բոլոր ազգերում եւ մեզ մոտ դրանք շատ չեն։ ԿՊ-ն եւ Փաշինյանը շատ լավ գիտի իրական թվերը, հարցումները։ Իրենք գիտեն, որ իրենք մոտավորապես 15-ից 20-25% կարող են հավաքել օգտագործելով ադմինիստրատիվ ռեսուրսը պետ ծառայողների, ԱԾ-ի, ոստիկանների ընտանիքներով, այդ ամեն ինչով լավագույն դեպքում։ Ուստի նրանք չեն փորձում հաղթել, ստանալ ավելին։ Նրանք փորձում են անել այնպես, որ իրենց ոչ ոք չմոտենա։ Ահա ինչու նրանց հիմնական քաղաքականությունը պառակտումն է, ոչնչացում ամեն ինչի, բաժանել, որ դիրես սկզբունքը իրենք չեն հորինել, եւ ատելություն, անվստահություն սերմանել ամենտեղ, ամեն դրվագում, բոլոր սոցիալական ստրատաներում եւ խմբերում, եւ այո, ժողովրդի մեծ մասը 2/3, եթե ոչ 3/4 ցավից, այդ տրավմայից գալարվում է ու լռում է, որտեղ դա ցավային շոկ է, մեծ ցավից մարդիկ երբեմն շոկի մեջ են ընկնում եւ պահել ժողովրդին այս շոկի մեջ դա Փաշինյանը գլխավոր քաղաքականությունը ժամանակ առ ժամանակ կոնֆետներով կերակրելով դեղերի փոխարեն, որտեղ դեղերը դառն են, իսկ կոնֆետները թեև փչացնում են ստամոքսը եւ ատամնաշարը, բայց քաղցր են եւ այդ 100 դրամանոց բենզինի էժանացում, ցորեն, ադրբեջանական երաշտություն, թուրքական, չգիտեմ, սահմանի բացում, այդ կոնֆետներով փչացնելով երեխաների պես, ինչպես փչացնում են երեխաներին ամբարո մեծերը, այդ դրանով է հիմա զբաղված Հայաստանի իշխանությունը, ինչպես ենք մենք դրան դիմադրելու։ Ես ասում եմ, սա տեսակի կռիվ է եւ մենք որևէ բան չպետք է բացատրենք,
ամեն ինչ բոլորը ամեն ինչ հասկանում են, իրենք սպասում են ինչպես ենք մենք կարողանալու կազմակերպվել։ Դա բոլորի աշխատանքն է, նաև ձեր, այն որ դուք այսօր ինձ եք հրավիրել այստեղ եւ տալիս եք ինձ հնարավորություն խոսելու, մինչդեռ ասենք հանրային հեռուստատեսությունը արդեն որ երրորդ ամիսը անունս տալով, եվրոպական կուսակցության անունը տալով, ասում է ոչ մի դեպքում թույլ չտալ իրենց խոսել։ Ուրիշների այդ խոսակցությունների մեջ ընդգծելով, որ տեսեք մենք էս ենք, մենք այն ենք, այսինքն երկխոսություն, խոսակցություն, բացատրել, էմպաթիա, ցավակցել մարդկանց, ապրել իրենց կյանքով։ Մենք դա պետք է անենք։ Մեզ փորձում են լրացնել, մեզ փորձում են չնկատել։ Այդ ամենը հասկանալի է, բայց մեր սերնդի, նաև ձեր, մեր երկուսիս սերնդի, սա մեր սերնդի վերջին կռիվն է, վերջին հնարավորությունն է պահպանել հայերի այն տեսակը, որը հաղթեց 88 թվին, որը հաղթեց 94 թվին, որը դիմացավ ու դիմադրեց, որովհետև հիմա իշխող խունտան անջատում է բոլոր պաշտպանիչ շերտերը, բացում է Կինգստոնները, ինչպես խորտակվելու դատապարտված նավի դռներն են բացում, որպեսզի ջուրը մտնի ներս։ Մենք ներսից պետք է դիմադրենք, որովհետև երբ որ նավը ջրի վրա է, նա ապահով է, երբ որ ջուրը նավի մեջ է, նավը խորտակվում է։ Մենք պետք է չթողնենք այդ կեղտաջուրը մտնի մեր մեջ, մենք պետք է դիմադրենք դրան, չառնենք ադրբեջանական բենզինը, օրինակ, չառնենք թուրքական ապրանքը, ռուսական ապրանքը։ Այո, ինձ ասում են, բա ռուսական բենզին է կառնում։ Գիտեք, մինչև 23 թիվ բենզինի 40%-ը մտնում էր նաև Իրանից իմիջիալոց։ Հիմա էլ է մտնում Ռումինիայից, Մալթայից, Բուլղարիայից։ Ես հասկանում եմ, որ այս ամենը պայմանական է, դրանով չէ, որ պետք է պայքարել, բայց նաև դրանով։ Ինչ դու քեզ թույլ չես տա անել։ Երբեմն ստորություն չանելու համար պարզապես պետք է թույլ չտաս քեզ համաձայնվել այդ ստորությանը, վերցնել այդ կաշառքը, որովհետև էժան բենզինը, ինչպես եւ էժան պանիրը գտնվում են միայն մկան թակարդում։ Իսկ կարող է ձեզ բերեի Տեր-Պետրոսյանի եւ Սերժ Սարգսյանի օրինակները, որոնք կարծես թե զիջել են, բայց իրականում դուք ճիշտ եք, որտեղ իրենք չեն զիջել, իրենք պարզապես նշանակել են իրենց հաջորդներին, այն որ Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի ստեղծած կերպարը, ոչ միայն Սերժ Սարգսյանը, իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանը նախ եւ առաջ, բայց իր հերթին Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը ստեղծվել են Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նրանց բոլորի տերերի կողմից, այդ ամենը հասկանալի է, բայց դուք այլ հարց տվեցիք։ Այո, մենք ստեղծեցինք, նախաձեռնեցինք Եվրոդաշինքը։ Այդ Եվրոդաշինքում 3 կուսակցություններ եւ մի շարք հասարակական կազմակերպություններ։ Այդ 3-ից 2-ը հիմա դարձել են Փաշինյանի ջատագովը, որովհետեւ իրենք համարում են, որ օգոստոսի 8-ի այդ ամերիկյան թրիպը դա է ճանապարհը, դա է փրկությունը։ Ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ դա ծուղակ է եւ թակարդ, որ հյուսիս-հարավն էր եղել եւ մնում է լուծումը մեր հարցերի, Եվրամիությունը, Իրանը եւ Հնդկաստանը այս ուղին։ Բայց մենք շարունակում ենք մնալ առանցքը եվրոպական կոալիցիա եւ մենք խոսում ենք կուսակցությունների հետ, ցավոք սրտի այստեղ հենց այդ հին օրենքն է աշխատում, օրենքը չէ, օրինաչափությունը։ Այդ մարդկանց գայթակղում են, փորձում են խաղալ նրանց կամ ինքնասիրության, կամ բառասիրության, կամ այլ լարերի վրա եւ դաշինքը ստեղծում է դանդաղ, բայց անխուսափելիորեն լինելու է եւ մենք արդեն 26 թվականի սկզբին կամ հունվարին կամ փետրվարին կհայտարարենք Եվրոդաշինքի նոր կազմը, նորացված կազմը։ Իսկ Եվրոպական միությունը, որը նախաձեռնել է Եվրոդաշինքը, մնալու է։ Ուղղակի միգուցե մենք դա չանվանենք հետո Եվրոդաշինք, որովհետև դաշինքի դեպքում այլ պայմաններ են ընտրությունների ժամանակ, միգուցե մենք Եվրոպական կուսակցության ցուցակով պարզապես հրավիրենք այդ մարդկանց
լինի եվրոպական Հայաստան, ինչպես է անվանվում, դա այդքան էլ էական չէ։ Մեզ կարևորը, որ ժողովուրդը տեսնի այլընտրանքը, ոչ ռուս-թուրքական թակարդը, այլ եվրոպական, հնդեվրոպական քաղաքակրթություն։ Եվ գտնում եմ, սա քաղաքակրթական, մշակութային ընտրություն է։